Ես ներողություն եմ խնդրում հարգարժան նախագահող վարման կարգում մի դիտարկում։ Ես խնդրում եմ զեկուցողին կոռեկտության կոչ անել եւ զեկույցի ելույթի մեջ զերծ մնալ որակումներից, քաղաքական գնահատականներից եւ կոռեկտությունից դուրս արտահայտություններից, այլապես չգիտեմ ինչի կվերածվի։ Շնորհակալություն։ Պարոն կառավարիչ, նախ առաջինը դուք երևի հասկացել եք, մի րոպե, մի րոպե, չէ, դե բան ասում, նախ ելույթից ես հա, կարող մոռանամ, է։ Չէ, չեք մոռանա։ Ես ինքս էի ուզում այն առաջարկությամբ հանդես գալ, չսահմանափակելով բացարձակապես ձեր խոսքի ազատության իրավունքը եւ ժամանակը, բայց այնուամենայնիվ մինչեւ արդեն 30 քանի րոպե խոսում եք եւ բազմիցս վիրավորական գնահատականներ տվեցիք, կարող եք գնահատել երևույթը, բայց առանց ինչ որ տենց պիտակավորելու։ Խնդրում եմ, այդ ոճի մեջ անցեք եւ շարունակեք ձեր։ Նախ առաջին ուզում տեղեկացնել կառավարիչին, ինքն էլ, բոլորն էլ, այսպես ասած, տեղյակ են, որ սպառնալիքներով իմ հետ խոսել հնարավոր չի, չգիտեմ ինչի կվերածվի, ինչ Դուք եք այս պահին սպառնալիքներով խոսում, պարոն Ղազարյան։ Ո՞վ ասաց կվերածվի, չգիտեմ ինչի։ Չէ, Պարոն Մեսրոպյան, բա մենք ուզում ենք աշխատանքային, ուզում ենք աշխատանքային, ընդհակառակը ես ամեն ինչ ասել արել եմ, որ Բայց չեք լսում, ով ասաց կվերածվի, չգիտեմ ինչի։ Ես։ Չէ, ես ասում եմ, որ իսկապես պետք է կարողանանք փոխադարձ հարգանքի մթնոլորտում խոսքի մեջ։ Սպառնալիքի մասին չի պիտակավորումների Ես եմ ասում, ասում եմ, դիտարկում եմ դա որպես սպառն։ Պարոն Մեսրոպյան, չի կարելի։ Շարունակեք ձեր ելույթը, եկեք, իհարկե չի կարելի, իհարկե շատ բան Թույլ մի տվեք ընդհատել, ես էլ կոռեկտությունը չեմ անցնում։ Առաջինը սպառնալիքի լեզվով ոչ մեկի մեջ չխոսա, մեկ, երկրորդը, գիտեք շատ լավ, որ չեմ վախենում, չեմ վախեցել, չեմ էլ վախենալու։ Եվ երկրորդը, եթե կառավարիչը եւ հանձնաժողովի աշխատակազմը իրենց թույլ են տալիս նյութերու մեջ մեզ սարքել հանցագործ, սխալ թվեր գրել, բառից բուն իմաստով, հետո իրենք իրենց էլ հերքում են, ասում են, դե քաղաքական, անձնական է, ջա, չգիտեմ, ինչ ուզում գրում ենք եւ այլն եւ այլն, այդ ամեն ինչը չի համարվում վիրավորանք, ես ընդամենը որ ասում եմ սուտ եւ կեղծ տեղեկություն համարվեց վիրավորանք։ Պարոն Ղազարյան, նիստի վարման ընթացքին է վերաբերվում, նիստում հնչեցված գնահատականներին է վերաբերվում։ Վարույթում կարելի է հնչեցնել տենց գնահատականներ։ Վարույթում որևէ մեկը ձեզ հանցագործ չի։ Չհասկացա, ինչ է նշանակում համակարգված հավելագրում եւ մոնետիզացում։ Հանցագործություն, չի։ Պարոն Ղազարյան, շարունակեք։ Դե ուրեմն խնդրում եմ լինել օբյեկտիվ, եւ եթե դուք նյութերում չանցնեիք չափը, այսինքն չներկայացնեիք սեփականատիրոջը որպես, չգիտեմ, այսպես մոնստր, մեզ էլ հետը ձեռի հետ հանցագործներ, չէիք ստանա այս պատասխանը։ Խնդրում եմ օբյեկտիվություն։ Մաքսիմում Հանձնաժողովը գոնե թղթի վրա անկախ։